madame, mademoiselle. Now that the young. Աշխարհի տենդենսը չեմ հետևում, ես հետևում եմ ինքս ինձ, համարելով, որ սա իմն է, ես ինձ սենց ավելի եմ զգում, սենց ավելի ինձ ավելի հարմարավետ է։ Մարդիկ կան, որոնք չեն ընդունում, չեն հասկանում, թե ինչի համար են պահում, ես ուղղակի ասում եմ, որ շատ շատ սիրողական է, զուտ իմ համար։ Խնամելը օրական տևում անցնից 15-ից 20 րոպե, որը դա հաճույք է, պատճառն որտեղ մորուք խնամելը դա արվեստ է։ Արվեստ է։ Թե իրան ոնց պետք է մշակես, թե իրան ոնց պետք է խնամես, ինչ ձևով պետք է ասես, ֆենել, յուղել, այդ ամեն ինչը որ անում ես, մի տեսակ չէ, մտածում ես, որ դու ինչ-որ յուրահատուկ բան ես անում քո կյանքում ու քո վրա, որտեղ դա այդ օրվա ահորյան կախված է ինչ-որ դրանից էլ, թե դու ոնց կներկայանաս մարդկանց։